Նոյեմբերի 25-ին Ալեքսանդր Սպենդիարյանի անվան օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնում համերգ էր նվիրված Առնո Բաբաջանյանի 95-ամյակին։ Իմ սիրտը լեռներում է ազգին փառապանց առաջին սիրո երգը, զեփյուրն է խաղում թփերում, արեգակին պետք է հեռվից նայել։ Այս և մի շարք այլ հայտնի ու սիրված երգեր հնչեցին Ջան Պիերո Ռուջերի, Արմեն Հյուսնունցի, Ինգա և Անուշ Արշակյանների, Էռնա Յուզբաշյանի, Ռուբեն Մաթևոսյանի, Ռայիս Ամկրտչյանի և այլ հայտնի երգիչ երաժիշտների կատարմամբ։ Բեմահարթակում էր նաև Հայաստանի ազգային ֆիլհարմոնիկ նվագախումբը Էդուարդ Թոփչյանի ղեկավարությամբ։ Առնո Բաբաջանյանի կյանքը սիրո պատմություն է, որը պատմվում է ողջ աշխարհում նրա երգերի միջոցով։ Նրա ամեն մի երգը սրտաբուխ ու անկեղծ զգացմունք է, որը դիպչում է մարդու սրտին և հոգուն լցնում սիրով, ջերմությամբ, ապրեցնում, ասում են արվեստագետները։ Այս տարի լրանում է կոմպոզիտորի ծննդյան 95-ամյակը, և այդ առիթով կազմակերպվող միջոցառումները բազմազան են։ Օպերային թատրոնի բեմում Հայաստանի ազգային ֆիլհարմոնիկ նվագախումբն էր Էդուարդ Թոփչյանի ղեկավարությամբ, նաև հայ, ռուս և եվրոպացի երգիչներ, որոնց միավորել էր Բաբաջանյանի երաժշտությունը։ Երաժիշտներ, որը չի գրել պարզապես, որ ով ինչպես ցանկանա երգի, ինքը պարտադրում էր երգել այնպես, ինչպես ինքն է զգացել, և գրում էր հատուկ երգիչների համար, նկատի ունենալով տվյալ երգչի երգչական կարողությունները և նրա երգչական հնարավորությունները, որ նա կարող է երգը տանի դեպի ժողովուրդը, թե այդ միանգամով պետք է ուրեմն ավարտուն լինի, և նա անսխալ և անվրեպ ընտրում էր երգի կատարողներին և վստահում էր երգը նրանց։ Ինչպես արվեստագետներն են բնորոշում, 95 տարի առաջ ծնվեց բացառիկ մարդ, որը կարողացավ տոն դարձնել շատերի կյանքը, առաջին հերթին իր երաժշտությամբ, հետո նաև բացառիկ հումորով, ընկերասիրությամբ, մարդ տեսակով։ Իր երաժշտության մասին Բաբաջանյանն ասում էր, որ բացահայտումներ չի փորձում անել, պարզապես երգեր է գրում մարդկային նուրբ ու վեհ զգացմունքների մասին։ Բոլոր դասականները ստեղծագործություն են գրում բոլոր ժամանակների համար և ոչ թե ինչ-որ մի ժամանակաշրջան։ Նրանք բնութագրում են ժամանակաշրջանը, բայց և դառնում են դասական։ Գիտեք, Առնոն երևույթ էր երաժշտական աշխարհում, և իրան այդպես պետք է մենք ոչ թե ճանաչենք, հպարտանանք, որովհետև մերն է, մեր սեփական, մեր մտածելակերպն է, մեր երաժշտությունն է։ Մենք ենք ծնել Առնոյին, մենք ենք աշխարհին պարգևել, և մեր ժամանակի ստեղծագործական միտքն էր ինքը։ Առնո Բաբաջանյանի ստեղծագործական հարուստ ժառանգությունը ներառում է երգեր, գործիքային կատարումներ, սիմֆոնիկ երաժշտություն։ Նա ստեղծագործել է դասական, փոփ և ջազ ոճերում։ Խորհրդային լավագույն ֆիլմերից շատերում հնչում են նրա հեղինակած գործերը, ինչպես «Առաջին սիրո երգը», «Երջանկության մեխանիկան», «Հարսնացուն հյուսիսից» և այլն։ Ամբողջ կյանքում նման եմ եղել պաշարված ամրոցի։ Այո, ես պաշարված եմ հնչյուններով։ Այդ հնչյուններից ես ընտրում եմ սրտահաճները և երգեր հորինում։ Ինձ համար կտրվել հնչյուններից նույնն է, թե հրաժեշտ տալ կյանքին, ասել է Առնո Բաբաջանյանը։ Սուսանա Պետրոսյան, Հարություն Տովանյան, Ձայնագիր։